այստեղ եղել է նշանավոր բերդաքաղաք, որը կարևորագույն նշանակություն է ունեցել դեպի Արարատյան դաշտ տանող ճանապարհների վերահսկողության համար։ Պատահական չէ, որ այստեղ 10-րդ դարում արդեն հստակ տեսնում ենք այն ենթակառուցվածքները, ամրոցաշինական այն ամբողջ համակարգը, որը հետագա ուսումնասիրությունների ընթացքում ի հայտ է եկել մասնագետների համար։ Ստացվում է, որ նրա ճարտարապետները ի սկզբանե հաշվի են առել ռելիեֆի կտրտվածությունը, նրա աշխարհագրական դիրքը եւ տեղանքի բնական միջավայրի հետ այնպես են հարմարեցրել, որ մաքսիմալ օգտագործեն նրա կարևորությունը որպես ռազմավարական դիրքում գտնվող ամրոց եւ հատկապես այն հատվածներում, որտեղից թշնամին կարող էր փաստորեն ձորակի կողմից բարձրանալ, հեշտությամբ մտնել դեպի բերդ, այդ հատվածներում ավելի լուրջ ամրաշինական աշխատանքներ են արել եւ բրգաձև աշտարակներ են կառուցել։ Միացեք մեր էջին, իմացեք ավելին մեր պատմության մասին։